part of digital. Ժորժ ջան, 44-օրյա պատերազմի ընթացքում Գետապ համայնքից զոհվել են լեյտենանտ Հմայա Գրիշայ Կարապետյանը, լեյտենանտ Սևան Սուրենի Խորենյանը, կրտսեր սերժանտ Գարիկ Ազատի Դանելյանը, շարքային ժամկետային Հովիկ Արտաշեսի Սահակյանը, շարքային ժամկետային Յուրա Արշակի Ասրյանը, շարքային պայմանագրային Կարեն Վլադիկի Եղոյանը։ Նախ մեկ րոպե լռությամբ հարգենք մեր զոհվածների հիշատակ։ Ժորժ ջան, այսօրվա մեր այցի նպատակն աշխվել մենք ըստ էության անցած տարվա մարտի ծեսկում շփումներ չենք ունեցել եւ գործնականում մենք այս տարածքում ենք, երբ որ կորոնավիրուսի համավարակի հետ կապված վերջին հանդիպումը Արենի համայնքում ենք ունեցել, որից հետո այդպես մինչև պատերազմի ավարտը 2020 թվականին համարի աստեյության մարզային հանդիպումներ չենք ունեցել եւ մենք ուզում ենք այս ընթացքում տեղի ունեցած եւ տեղի ունեցող մի շարք իրադարձությունների եւ վիճակի մասին զրուցենք ձեզ հետ։ Առաջինը, արձանագրումը, տեսեք, մենք ինչ խնդրի առաջ ենք կանգնում։ Հայաստանի Հանրապետության վարելահողերի 49%-ը ընդհանրապես չի մշակվում։ Վայոց ձորի վարելահողերի 74%-ը ընդհանրապես չի մշակվում։ Վայոց ձորում 15,000 հեկտար գյուղատնտեսական նշանակության հող կա, եւ այսօր ընդամենը 4,000-ն է մշակվում։ 11,000 հեկտար հողը չի մշակվում եւ այստեղից մեր շատ հարցերի պատասխաններ։ Սա ի՞նչ է նշանակում, սա նշանակում է այդքան հողի վրա արդյունք, որ պետք է ստեղծվեր, չի ստեղծվել։ Դա պետք է խաղող լիներ, որը գինի դառնար, որը աշխատատեղ ստեղծեր, որը արտահանվեր, որը Հայաստանին արտարժութային եկամուտ բերեր, պետական բյուջեին եկամուտ բերեր, համայնքային բյուջեին եկամուտ բերեր, բայց այդ ամեն ինչը տեղի չի ունեցել։ Սա նշանակում է, որ այդքանով թեր ֆինանսավորվել են դպրոցները, այդքանով թեր ֆինանսավորվել են մանկապարտեզները, այդքանով թեր ֆինանսավորվել է առողջապահական համակարգը, այդքանով թեր ֆինանսավորվել է ճանապարհների կառուցումը, այդքանով թեր ֆինանսավորվել է զինված ուժերը։ Եվ այստեղ է, որ մենք բոլոր հարցերի պատասխանները պիտի գտնենք։ Եվ բացի մած հարց, ով է մեղավոր, որ այդ հողերը չի մշակվել։ Իհարկե առաջին հերթին կառավարությունը, պետությունը, որովհետև չի ստեղծվել համապատասխան պայմաններ այդ հողերի մշակման համար։ 30 տարի, գիտեք, ինչ են ծրագրերը, մենք հիմա շատ են ասում, ասում են այդ ծրագրերը ինչ են կրճատել։ Որովհետև հա ինչ գյուղացիներին, ասենք, ասում են սալյարկա ենք բաժանում։ Գյուղացիներին հատկացված սալյարկայի մինիմում կեսը ճամփեքին կորում էր։ Ասում են սելիտրա ենք բաժանում։ Սելիտրայի կեսը ճանապարհներին կորում էր։ Այսօր մենք ուրիշ բան ենք անում, այսօր զարգացման ծրագրեր ենք իրականացնում։ Ասում ենք, որ Կաթիլային ոռոգում համակարգ մարդ եթե իր այգում քաշում է, մենք փողի մի մասը հետ ենք տալիս։ Խելացի անասնագոմ կառուցում է, փողի մի մասը հետ ենք տալիս։ 3-ից 15 միլիոն դրամանոց 0%-ով վարկեր ենք տալիս, որպեսզի կոնկրետ ներդրումային ծրագրեր իրականացնեն մեր գյուղացիները։ Եվ մենք այսօր ուրիշ առաջարկություն են ունենք, ուրիշ ծրագիր կա, որը մենք առաջիկայում անպայման կընդունենք։ Մենք մտածում ենք, որ մինչև 3 հեկտար այն տնտեսությունները, որոնք կանցնեն Կաթիլային ոռոգման, 5 տարի մենք իրանցից ոռոգման ջրի փող չուզենք։ Այսինքն, եթե մինչև 3 հեկտարանոց տնտեսություն ասում ա Կաթիլային ոռոգման, 5 տարի ջրի ոռոգման ջրի մասին ա խոսքը, ընդհանրապես գումար չուզենք։ Սա ինչի համար ենք անում, սա անում ենք, որպեսզի մեր մշակող հողատարածքների թիվը ընդլայնվի։ Հաջորդ ծրագիրը մենք մեկնարկել ենք ջրամբարաշինության ծրագիր Հայաստանի Հանրապետությունում։ Ամեն տարի մեր լեռներում տարեկան 7 միլիարդ խորանարդ մետր ջուր ա ձևավորվում, բայց մենք ամբարում ենք դրանից ընդամենը 1 միլիարդը։ Այն 6 միլիարդը գնում կորում ա, այդ 6 միլիարդը ժամանակակից տեխնոլոգիաների կիրառմամբ
հերիքա դեռ մի բան էլ ավել, որպեսզի մենք մեր բոլոր հողատարածքները այնտեղ, որտեղ ֆիզիկապես հնարավոր է, կարողանանք ողորքելի դարձնել, կաթիլային եղանակով կամ անձրևացման եղանակով։ Այսօր մենք ինչ ենք անում, ասում են ինչա փոխվել, տասնյակ գյուղեր Հայաստանի Հանրապետությունում, որ 80-ականներից էս կոմ ճանապարհ չեն ունեցել, ճանապարհները նորոգվել է, Խնձորուտ գյուղում էինք մենք այսօր, 14 կիլոմետր ճանապարհ նորոգվել, 2 միլիոն դոլարի ներդրում արվել, պետությունը 2 միլիոն դոլար է ծախսել, որ Խնձորուտ գյուղի ճանապարհը նորոգի։ Խնձորուտ գյուղը իր անկախությունից ի վեր հաստատ երբեք 2 միլիոն դոլարի ներդրում չի ունեցել, երբեք։ Այդպիսի տասնյակ գյուղեր կան Հայաստանի Հանրապետությունում, որ 18 թվականից հետո ճանապարհ են ստացել, ճանապարհը շատ կարևոր է, ես այսօր գնացի Խնձորուտում, նայեցի, միջև գյուղի վերջին տան մուտքի դեմը ասֆալտ արած, սա առաջին հերթում պետության վերաբերմունքն է քաղաքացու նկատմամբ, բայց մենք դա անում ենք, որպեսզի գյուղը դառնա միջավայր ներդրումների համար, աշխատելու համար, ու հա պարզ է, բոլոր խնդիրները չենք լուծել 3 տարվա մեջ, բայց Խնձորիտ գյուղի օրինակը և այդպիսի տասնյակ գյուղերի օրինակը, որ 84 թվից ճանապարհ չի նորոգվել, 84 թվից, այսինքն 84 թվին այդ ճանապարհը կառուցվելա և այլ ընդհանրապես չի նորոգվել, և մենք պետք է, մենք խնդիր ենք դրել, այո, հատ գնալ և այս բոլոր խնդիրները լուծել, բայց փիլիսոփայական առումով մենք 2 ուղերձ ունենք այսօր ձեզ տալու, առաջինը, որ մեր բոլոր խնդիրները պետք է լուծվեն աշխատանքով, չկա այդպիսի խնդիր, որ լուծվի առանց աշխատանքի, առանց աշխատանքի հնարավոր չի որևէ բան անել, բայց մենք այսօր Հայաստանում բազմաթիվ թափուր, մենք գիտեք չէ, որ բազմաթիվ մարդիկ աշխատանք են փնտրում, բայց մենք բազմաթիվ աշխատատեղեր ունենք, որոնք թափուր են համապատասխան մասնագետների չլինելու պատճառով, դրա համար մեր հաջորդ խնդիրը որն է, կրթության ոլորտի բարեփոխումները, որպեսզի մեր երեխաները սկսած, նախ մենք ինչ ենք ասում, Հանրապետության բոլոր բնակավայրերում պետք է լինեն նախակրթարաններ, երեխեքի կրթությունը պետք է սկսի ըստեյության, երբ որ ինքը թոթովախոս սկսում է խոսալ, այդ ժամանակից իր կրթությունը պետք է սկսի։ Հաջորդը, դպրոցներում մենք ինչ խնդիր ունենք, դպրոցում խնդիր ունենք ուսուցիչների աշխատավարձի և ուսուցիչներին խթանելու, որ իրանց որակավորումը անընդհատ բարձրանա, մենք դրա համար մի եղանակ ենք ստեղծել, որ այս տարվանից արդեն կսկսի ուսուցիչների աշխատավարձը 30-50%-ով կբարձրանա, ինչպես մենք առայժմ 5 առարկաների ուսուցիչների հրավիրում ենք ատեստավորում անցնել, այսինքն իրենց բարձր որակավորումը հաստատել և որակավորումը բարձրացնել, նրանք ովքեր այդ ատեստավորումը կանցնեն, արդեն նոյեմբերից 30-50% ավելի բարձր աշխատավարձ կստանան, հետագա աշխատանքի ընթացքում նրանք հնարավորություն կունենան կրեդիտներ, այսինքն միավորներ հավաքել և այդ միավորների հաշվին ավելի բարձրացնել, հետևողական անընդհատ բարձրացնել իրենց աշխատավարձը։ Հեռավոր գյուղերում դպրոցների հարցը լուծելու համար մենք նախ դպրոցաշինության հսկայական ծրագիր ենք իրականացնում, վերջին 3 տարում տասնյակ դպրոցներ և մանկապարտեզներ են շահագործման հանձնվել, բայց կա նաև ուրիշ խնդիր, ինչպես լուծել հեռավոր գյուղերի մասնագետների հարցը, մենք այդ վերապատրաստված և բարձր որակավորում ունեցող ուսուցիչներին նաև ավելացնում ենք իրանց գործուղման փողը, որպեսզի երբ որ իրանք գնան գործուղման հեռավոր գյուղեր և դասեր վարեն, այնքան գումար ստանան, որ դա իրանց հետաքրքրի։ Հաջորդը, մենք հեռավար կրթության համակարգ ենք մտցնում այդ հեռավոր գյուղերի համար, որ այս բարձր որակավորում ունեցող ուսուցիչները նաև հեռավար դասեր վարեն միանգամից տարբեր տեղերում, որ երեխեքը նստեն իրանց դասարաններում, էկրաններին երևա այդ բարձր որակավորում ունեցող ուսուցչի դասապրոցեսը, իսկ դասասենյակում ներկա կլինի, ասենք, ինստրուկտոր, համակարգող ուսուցիչ, որ այդ ամեն ինչը կապահովի։ Բարձրագույն կրթության ոլորտում ես նախորդ շաբաթ թե ամիս Արմավիրում հայտարարություն արեցի, որ մենք պատրաստվում ենք իրականացնել ակադեմիական քաղաքի գաղափարը, և աղմուկ բարձրացավ, ասեցին,
վայ բուհերի շենքերը ուզում են վաճառեն, որ ակադեմիական քաղաք ստեղծեն։ Նախ մենք վերջին շրջան բարձրագույն կրթության եւ գիտության մասին օրենքով շատ է շարկվում Երևանի պետական համասարանի հարցը։ Երևանի պետական համասարանին տվել ենք հատուկ կարգավիճակ։ Այդ հատուկ կարգավիճակով ընդգծելով Երևանի պետական համասարանի առանձնահատուկ նշանակությունը, բայց ես ձեզ ուրիշ բան ասեմ։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում չկա գոնե մի բուհ, մի հատիկ, որ ժամանակակից բուհական չափանիշներին համապատասխանող շենքեր ունենա, շենք ունենա։ Չկա ոչ մի այդպիսի շենք։ Մենք մեր որևէ բուհ չի համապատասխանում, բուհի շենք չի համապատասխանում ժամանակակից պահանջներին։ Ես ձեզ ուրիշ օրինակ բերեմ, օրինակ մանկավարժական համալսարանի հիմնական շենքը գիտեք որտեղ է։ Փողոցի վրա, աղմուկի մեջ։ Այսօր մենք խոսում ենք սպորտի զարգացման մասին, ամբողջ աշխարհում սպորտի զարգացման կարևոր խթաններից մեկը ուսանողական սպորտն է։ Այսօր մեր բուհերի մեծ մասը ուղղակի մարզական ենթակառուցվածք չունի։ Մարզական ենթակառուցվածք չունի, այլ բուհական սպորտի մասին խոսելա ավելորդը։ Հաջորդը մենք ինչ ենք անում, արդեն արել ենք այս տարի։ Գիտության ֆինանսավորումը 15%-ով ավելացրել ենք։ Եվ հիմա ծրագիր ենք մեկնարկել, որ 2022 մեկնարկում ենք ավելի ճիշտ, 2022-ից 25 թվականների ընթացքում գիտության ֆինանսավորումը ամեն տարի 3-ից 5 միլիարդով ավելանալու է, 3-ից 5 միլիարդ դրամով ավելանալու է։ Եվ ça ասում ենք ինչի համար, որ երիտասարդներն են կառավարության այս քաղաքականությունը տեսնելով գիտությամբ զբաղվելու ավելի մեծ խթաններ ունենան։ Հաջորդ մեր ուղղությունը շատ հարց է հնչում, թե որնա մեր երկրի արտաքին անվտանգությունը ապահովելու մեր տեսլականը։ Ես արդեն հայտարարել եմ, որ արտաքին անվտանգության ապահովման մեր ճարտարապետության պատկերացումը հետևյալն է։ Դա հենված է հայ-ռուսական ռազմավարական համագործակցության վրա։ Դուք գիտեք, որ մենք ունենք համատեղ զորախումբ, հայ-ռուսական համատեղ զորախումբ, եւ Կովկասյան տարածաշրջանում հավաքական անվտանգության միասնական հակաօթային պաշտպանության համակարգ։ Այդ համակարգերի, այդ պայմանագրերի վերումով հարձակումը Հայաստանի Հանրապետության վրա նշանակում է հարձակում Ռուսաստանի Դաշնության վրա։ Իհարկե մենք պետք է բարեփոխենք մեր բանակը, մեր բանակը պետք է լինի պրոֆեսիոնալ բանակ։ Մեր պայմանագրային ծառայությանն հին համակարգը բազմաթիվ հարցեր առաջացրեց, ինչու՞, որովհետև մեր պայմանագրիայինները 14 օր մարտական հերթապահություն էին վարում, 14 օրից 12 օր զբաղվում էին ուրիշ գործերով։ Գյուղատնտեսություն, անասնապահություն, մեկը տաքսի էր քշում, մեկը ուրիշ բան, ուրիշ գործով էր զբաղված։ Բայց զինվորականը մենք պետք է ապահովենք, որ զինվորականը զբաղվի պրոֆեսիոնալ իր զինվորականությամբ։ Աշխատավարձն է պետք բարձրացնել, ծառայությունն է պետք գրավիչ դարձնել, իսկ ժամկետային զինծառայության համակարգը ընդհանրապես պետք է փոխի։ Մենք պետք է մտածենք, որ ժամկետային պարտադիր զինծառայությունը ժամկետ էականորեն կրճատենք, ասենք տարբեր գաղափարներ կա, կքննարկենք։ Օրինակ կա գաղափար, որ պետք է լինի, ասենք օրինակ 5 տարին 1 3 ամսյա կամ 2 ամսյա ծառայություն, որպեսզի երիտասարդները բոլորը այդ մարտական նվազագույն հմտություններին տիրապետեն։ Եվ պրոֆեսիոնալ բանակ մենք պետք է ունենանք, այո, երբ որ զինվորը զինվորա պրոֆեսիոնալ, ինքը ուրիշ գործով չի զբաղվում։ Բայց հրա համար ինքը պետք է շատ բարձր էական աշխատավարձ ստանա, եւ մենք հիմա այդ պրոցեսը սկսել ենք։ Առաջիկայում մեր մի շարք մենք աշխատում ենք, որ պայմանագրայինների աշխատավարձը սկսվի լինի մոտավորապես 300 000 դրամի կարգի, 300-320 000 դրամի կարգի։ Հաջորդ կարևոր խնդիրը տարածաշրջանային կայունությունն է։ Այսօր շատ են վախեցնում, գիտեմ, ժողովուրդ, որ ասում են՝ «Վայ, պատրաստվում են ճանապարհ տալ»։ Մենք կա պատրաստում ենք ոչ միայն ճանապարհ տալ, այլ պատրաստում ենք ճանապարհ ստանալ։ Որովհետև մեր մեծագույն տնտեսական խնդիրն է նա, որ մենք անկախությունից ի վեր ըստ էության երկաթուղային կապից զրկված ենք 92-93 թվականից։ Եվ մեզ համար կենսական կարևոր խնդիր է ունենալ վերականգնել երկաթուղային կապը Իրան-Իսլամական Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության հետ։
Ես ճանապարհ ունենալու համար մենք պետք է այո Ադրբեջանի նաև ճանապարհ տանք օգտագործելու դեպի Նախիջևան։ Որտեւ եթե չտանք ճանապարհ չենք ունենա ճանապարհ, եթե ուզում ենք ունենալ ճանապարհ, պետք է տանք նաև ճանապարհ։ Շատ աշխարհում Ադրբեջանի նախագահ անընդհատ ասում է Զանգեզուրի միջանց, Զանգեզուրի միջանց, Զանգեզուրի միջանց, եւ մեր ներքին կյանքում էլ է դա շահարկում։ Ես էլ եմ ասում, նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ ոչ միջանց, ոչ Զանգեզուր, ոչ Մեղրի արտահայտություն չկա։ Բայց եթե իրենք շարունակեն ասել Զանգեզուրի միջանց, մենք էլ կասենք Նախիջևանի միջանց։ Եթե իրենք Զանգեզուրով են, այսպես ասած, տրանսպորտային միջանց են դնում անունը, ուրեմն մենք էլ Նախիջևանով ենք, մենք էլ Նախիջևանի միջանց ենք ստանում։ Ուրեմն մենք էլ հյուսիս-ադրբեջանական միջանց ենք ստանում։ Եվ երբ որ երկաթուղային հաղորդակցությունը վերականգնվի, մենք հնարավորություն ենք ունենում մեր երկրի արդյունաբերական երբեմնի փառքը վերականգնել։ Եվ դրա համար անկյունաքարային նշանակություն ունի պղնձի ըմպաշարները, որ ունի Հայաստանի Հանրապետությունը։ Երեք ընդամենը 2 օր առաջ պղնձի 1 տոննան գինը պատմական ռեկորդ է սահմանել, $9,000։ Օրինակ 2001 թվականին պղինձի 1 տոննան եղել է $1,500։ 2 օր առաջ դարավ $9,000, ի՞նչն է պատճառը, որովհետև աշխարհում պղնձի պահանջարկը ավելանում է, դրա պատճառն ի՞նչ է, որովհետև աշխարհը ներքին այրման շարժիչների ցանցում է կատարում դեպի էլեկտրական էլեկտրոմոբիլներ, էլեկտրոմոբիլների շարժիչի ամենակարևոր կոմպոնենտները պղնձից են պատրաստվում, այսպես ասած վերականգնվող էներգետիկայում պղինձը առանցքային նշանակություն ունի։ Եվ հետևաբար մենք ի՞նչ խնդիր պետք է լուծենք, մենք խնդիր պետք է լուծենք, որ մեր երկրից ընդհանրապես հանքաքարչ արտահանվի, այլ արտահանվի, պղինձը ձուլվի Հայաստանի Հանրապետությունում և հետագա մշակումներ անցնի Հայաստանի Հանրապետությունում։ Խորհրդային միության ժամանակում Հայաստանում կաբելի, հաղորդալարերի, լարերի հսկայական արդյունաբերություն ա եղել, և այդ արդյունաբերությունը փակվել ա հենց այդ պատճառով, որ մենք ըստ էության պղնձի ձուլման կամ որպես հումք օգտագործելու հնարավորություններն են սահմանափակվել։ Եվ երբ որ մենք ունենանք ճանապարհների հաղորդակցության վերականգնում, բ պղնձի ձուլում, այսինքն պղնձաձուլարան, պղնձի հետագա վերամշակման, այսինքն ձուլեցիր ձուլակտոր, բայց դրանից ապրանք ստանալու պրոցեսն էլ է կարևոր, այդ արտադրությունները նույնպես պետք է կազմակերպել Հայաստանի Հանրապետությունը։ Սա մեզ հնարավորություն կտա այնքան մեծացնել մեր երկրում էլեկտրաէներգիայի պահանջարկը, որ այո նոր ատոմակայանի կառուցումը կդառնա իրական։ Ես հիմա ուզում եմ անդրադառնալ նաև Ղարաբաղի հարցին։ Տեսեք, նախորդ օրը խորհրդանանում շատ մանրամասն քննարկում ենք ունեցել, ես չգիտեմ դուք առիթ ունեցել եք, հետևել եք, թե չեք հետևել, բայց ուզում եմ մի այսպիսի նյուանս ավելացնեմ այս ամեն ինչին։ Իմ խորին համոզմունքը այն է, որ եթե նույնիսկ այս պատերազմը անխուսափելի պատերազմ է ժողովուրդ, ինչու, որովհետև 2018 թվականի դրությամբ Հայաստանը իր բոլոր զիջումները արել էր, բոլոր զիջումները ըստ այդ պահի դրությամբ եղած բանակցային փաստաթղթերի, Հայաստանը պետք է զիջեր բոլոր 7 տարածքները, Ադրբեջանին հանձներ բոլոր 7 տարածքները, ներառյալ Քելբաջար և Լաչին, Լաչինի միջանցք պետք է լիներ։ Երկրորդը, 2018 թվականի դրությամբ բանակցային իրավիճակն այնպիսին էր, որ Հայաստանը պետք է հանձներ բոլոր 7 տարածքները, այն նրբությամբ, որ Քելբաջարն ու Լաչինը պիտի հանձնեինք, բայց Ադրբեջանը պիտի միանգամից կոնտրոլ չունենար դրա վրա, դա պիտի անցներ ԵԱԿ-ի մոնիտորինգի տակ մինչև եւ այլը։ Բայց ի՞նչն էր կարևոր այդտեղ, կարևորն էր, որ Ադրբեջանը շահունակաբար եւ հետևողականորեն հրաժարվել էր արդեն քննարկել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը, նույնիսկ միջանկյալ կարգավիճակի տարբերակով։ Այսինքն Ադրբեջանն ասում էր, չեմ քննարկելու ես այդ հարցը։ Եվ սա խոստովան էլ ասեր Սարգսյանը, դեռևս 2017 թվականին Արմենիա հեռուստաընկերությանը տված հարցազրույցում, որը ես ազգային ժողովի ամբիոնից մեջ բերեցի։ Ինչ է ասել։
Ասելա որ ապրիլյան պատերազմը ըստեյության նշանակում է որ Ադրբեջանը հրաժարվում էր Մադրիդյան սկզբունքներով հարցի կարգավորման տարբերակից։ Դա ի՞նչ է նշանակում։ Մադրիդյան սկզբունքների այս կոնտեքստում ամենաառանցքային հարցը այն է, որ պետք է Ղարաբաղը միջանկյալ կարգավիճակ ունենար։ Եվ երկրորդը, որ ասում է ապրիլյան պատերազմը ցույց տվեց, հետո էլ ասում է մենք ջախջախեցինք ապրիլյան պատերազմում հակառակորդին, բա որ ջախջախեցիր ընդհակառակը, դրա արդյունքում նրա դիրքորոշումը ոչ թե պետք է ավելի կոշտանար, այլ քո դիրքորոշումը պետք է ավելի կոշտանար, ընդհակառակը նրա դիրքորոշումը ավելի զիջող պետք է դառնար։ Բայց այստեղ ամենակարևոր առանձնահատկությունն էն է, որ նաև 2016 թվականից սկսած ուշադրություն դարձրեք, նաև միջնորդներն են սկսել պաշտպանել Ադրբեջանի այդ դիրքորոշումը և Հայաստանի ըստ էության օֆիցիալ պահանջ ներկայացվել, ընդհանրապես հրաժարվել միջանկյալ կարգավիճակի գաղափարից։ Այն հիմնավորման, որ եկեք այդ միջանկյալ կարգավիճակ տերմինը հանենք, բայց միջանկյալ կարգավիճակի ատրիբուտները պահպանենք։ Բայց այստեղ էլ լիքը հարցեր ա ծագում, ես էլի ասացի, գլուխ են գովում, ասում են բանակցային փաստաթղթերում եղել ա դրույթ, որ Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակը պետք է որոշվի հանրաքվե միջոցով, որը պետք է արտահայտի Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչության ազատ կամ արտահայտությունը։ Թվում է, թե շատ լավ նախադասություն է, չէ՞, առաջին հայացքից։ Բայց նշած չէ, հանրաքվե տեղը նշած չի։ Տեղը նշած չի։ Որտեղ այդ հանրաքվեն տեղի ունենում։ Գրված չի, որ Լեռնային Ղարաբաղում է տեղի ունենում։ Գրված է, թե որտեղի է ունենում համաժողովրդական, անգլերեն nationwide հարակվե, որը պետք է արտահայտի Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչության ազատ կամ արտահայտությունը։ Չէ, հնարավորություն տա ազատ կամ արտահայտման։ Ու այստեղ է, որ գալիս է հարցը, բայց մենք հարցում ենք, որ այս բանը որտեղ է տեղի ունենալու, այս հարակվեն տեղը ի՞նչի նշած լինելու։ Ադրբեջանն ասում է, դա պետք է ամբողջ Ադրբեջանի տարածքում լինի այդ հանրաքվեն, որ որոշվի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը։ Բայց մենք հետո միջնորդներին ասում ենք, բա այս բանավեճը ո՞նց է լուծվելու։ Ասում են, դե դուք ո՞նց պայմանավորվեք, տենց էլ լուծվելու է։ Հաջորդ, այդ որ ես ասում եմ Շուշիի, որ ես ասում եմ Շուշիի հարցը միշտ է եղել է, ի՞նչ է նշանակում Լեռնային Ղարաբաղի ամբողջ ժողովուրդ, ի՞նչ է նշանակում։ Հղումը արված փաստաթղթերի ընդեղից ուրիշ փաստաթղթի, ընդեղից ուրիշ փաստաթղթի, ընդեղից մի հատ ուրիշ փաստաթղթի, որ Ադրբեջանին հնարավորություն է տալիս ասել, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդեն ոչ միայն են 40,000 ադրբեջանցիները, որոնք 92-91 թվականին հեռացել են Լեռնային Ղարաբաղից, այլև նրանց հետո ծնված նրանց երեխաները, նրանց թոռները, նրանց ծորները։ Սա ինչի եմ ասում։ Սա ասում եմ ցույց տալու համար, որ այսօր ասում են իշխանությունը բանի արժանապատիվ խաղաղության հնարավորությունը բաց թողեց։ Չի եղել արժանապատիվ խաղաղության հնարավորություն։ Ես ձեզ ավելին ասեմ, եթե ես ամեն ինչին մենք համաձայնվեինք, Ադրբեջանը չէր համաձայնվելու։ Եվ դրա ապացույցը կա, գնացեք Սերժ Սարգսյանի 2016 թվականի նոյեմբերի հարցազրույցը տեսեք։ Ինչ է ասում, փաստորեն ստացվում է, որ հայկական կողմը Ադրբեջանին ասել է 7 տարածքները տամ քեզ, Ադրբեջանն ասել է չէ։ Բայց խնդրում եմ ուշադրություն դարձրեք, հայկական կողմը ասել է 7 տարածքները տամ քեզ, Ադրբեջանը ասել է ոչ, ասել է ոչ ժողովուրդ։ Ինչի, որովհետև ինքը ասել է Ղարաբաղն էլ պետք է 10։ Սերժ Սարգսյանն էր ասում 2018 թվականի ապրիլի 17-ից ազգային ժողովի ամբիոնից, ասում էր, որ ես որ ասում եմ մենք բանակցությունները փակուղային վիճակում ենք ժառանգի, ասում են չէ, ի՞նչ եք ասում, ի՞նչ եք ասում, մինչդեռ ինքը 2018 թվականի ապրիլի 17-ին հայտարարել է, բանակցային գործընթացը լավատեսություն չի ներշնչում, որովհետև ավելին բանակցային գործընթացը կանգնած է, որովհետև բանակցությունների արդյունքից Ադրբեջանի ակնկալիքները ան իրատեսական են և անընդունելի մեզ համար։ Այսինքն խաղաղ արժանապատիվ խաղաղությունը որն է, մենք պետք է գնայինք Ադրբեջանի անընդունելի
բաները պայմանները ընդունեինք, այդ դուք ընդունեիք բա։ Բայց 20 տարի բանակցում եք, ընդունեիք։ Բայց 98 թվին, որ իշխանափոխություն էիք անում Քոչարյան Սարգսյան զույգով, ասում էին, որ չի կարելի հարցի կարգավորման բանը, այդ ինչա։ Փուլային տարբերակը դավաճանությունը։ 2018 թվականին բանակցությունների սեղանին ա եղել եւ այն փաստաթուղթը, որ Սերժ Սարգսյանն ասում է, ես ստորագրելու եի միջանկյալ կարգավիճակով, ով է քեզ միջանկյալ կարգավիճակ տալու, որ մի հատ էլ ստորագրելու են։ Բայց էականն է, որ վերնագիրը դրված է հետեւյալ կերպ. А первом этапе и дальнейших шагах Нагорно-Карабахского урегулирования. Եվ Սերժ Սարգսյանն ասում է, սա փաթեթային լուծում է։ Այսքանից հետո մենք գնայինք ստորագրելու, ասենք համաձայն ենք ամեն ինչին, ենել, մեկա պատերազմ էր ելնելու։ Ինչի՞, որովհետև որոշ համաշխարհային ուժերի միջև հակասություններ ենքան էլ խորացել, որ որևէ մեկին ձեր չեր տալիս, որ եթե այս տարբերակը ձեր էր տալիս, այս մեկին ձեր չեր տալիս են 4-ին։ Եթե ձեր էր տալիս են 4-ին, ձեր չեր տալիս են 3-ին։ Եթե ձեր էր տալիս են 3-ին, ձեր չեր տալիս են մյուս 2-ին։ Չկար այդ հնարավորություն։ Եվ ես 2018 թվականին վարչապետի պաշտոնը ստանձնելով բանակի առաջ մի խնդիր եմ դրել՝ ամեն օր պատրաստ լինել պատերազմին։ Եվ 2020 թվականի օգոստոսին բանակին զեկուցելա, որ մենք պատրաստ ենք Ղարաբաղում ոչ մի քայլի հետ սկզբունքով կանգնեցնել եւ ջախջախել ճշտամուն։ Եվ դա պաշտոնական փաստաթուղթ է, որը մենք արդեն գաղտնազերծել ենք։ Իսկ ոմանց 2020 թվականի նոյեմբերին թվում էր, թե ժողովրդի իշխանության նավը խորտակվում է։ Եվ այդ իրավիճակում տեսակ թե ինչեր էին փորձում անեին։ Եվ այս համատեքստում ուրիշ բանի մասին եմ ուզում խոսել։ Տարածում էին, թե սա թույլ իշխանություն է, ժողովուրդ ջան։ Մեր հրաժարականը պահանջել է զինված ուժերի գլխավոր штаբի պետը, այլ անունները չտամ, լավ։ Ո՞վ ասես։ Ո՞վ ասես։ Ո՞վ ասես։ Բայց մենք թույլ իշխանությունը լնենք, մենք այսօր այս կարգավիճակում ի՞նչ գործ ունենք կանգնած։ Բայց այդ մենք չենք է ուժը, այդ դուք եք ուժը։ Մեր ուժը հոմեզնից չի, մեր ուժը ձեզնից է, որովհետև մենք ծրան նրան պատեզներում խփելով չենք եկել հասել իշխանության։ Մենք ձեր վստահությամբ ենք եկել հասել իշխանության։ Ասում են, ուժեղ իշխանություն չի սա, այ մեզ պետք է ուժեղ իշխանություն։ Ինչ ուժեղ իշխանություն, որ Վազգեն Սարգսյան, Կարեն Դեմիրճյան գնդակահարի ազգային ժողովում, որ ասենք պրիվետ Նիկոլ ասելու համար տանեն զուգարանում ծեծելով սպանը, հունական կղզի չենք առել դրա համար, ենք թույլ իշխանություն։ Բադեն-Բադեններում առանձնատներ չունենք դրա համար, ենք թույլ իշխանություն։ Հռոմներում հյուրանոցներ չունենք դրա համար, ենք թույլ իշխանություն։ Որ 30,000 դոլարանոց կոստյում չենք հագնում դրա համար, ենք թույլ իշխանություն։ Որ հայկական շոր ու կոշիկ ենք հագնում դրա համար, ենք թույլ իշխանություն։ Բայց ես ուզում եմ ասել նաև, ինչի համար է հաջորդ ուղերձը, որ եկել եմ, եկել եմ ձեզնից ներողություն խնդրեմ, ժողովուրդ ջան։ Ներողություն խնդրենք, որ 3 տարում այո չենք հասցրել վերականգնել այն ամեն ինչ, ինչ որ չի արվել 30 տարում։ Շատ բաներ կարող էինք ավելի լավ անել, բայց ուղղակի եղել նույն Ղարաբաղի վիճակը, Ղարաբաղի բանը։ Ես շատ եմ նայում, շատ եմ նայում, ո՞նց կարող ենք, կան իրավիճակներ, որոնք անհաղթահարելի են։ Սա այդ իրավիճակներից մեկն է։ Բայց մենք հիմա հոգ ասեք, բան, հա ինչ, ներողություն խնդրեցիր, անցար գնացիր։ Ոչ, ներողություն չխնդրեցի, չանցա գնացի։ Ես պատրաստվում եմ, ինչպես ասել եմ, ապրիլի վերջին 10-օրյակին հրաժարական տալ։ Բայց հրաժարական տալ ոչ թե փախուստի դիմելու համար, այլ հրաժարական տալ առաջինը ձեզ, ձեզնից ստացած իշխանությունը ձեզ վերադարձնելու համար։ Եվ այո, նաև ձեր դատի առաջ կանգնելու համար, որ դուք որոշեք
Ովովա ինչնինչա։ Եվ դուք որոշեք մեր երկրի հետագա ճակատագիրը։ Եվ ես հպարտ եմ դրա համար։ Ասմեզ ասում են իշխանությունից կարչած են, աթոռի, մենք աթոռի չենք կարչած։ Մենք այո եղունգներով ու ատամներով պահել ենք ձեզ պատկանող իշխանությունը, որ այդ իշխանությունը դրան ձեռը չընկնի։ Բայց եթե հանկարծ դուք կորոշեք, որ պետք է այնաս տակ, այդ մի րոպե ժողովրդի որոշմանը մենք խոնար ենթարկվելու ենք։ Մենք խոնար ենթարկվելու ենք։ Եվ մի հատ էսպիսի հանգամանք էլ կա, մի շատ ենք քննադատում դատական համակարգի համար։ Դուք էլ եք, չէ՞, քննադատում։ Աշատ։ Ճիշտ է, մեզ ասում են այս ինչին չեք դատել, են ինչին չեք նստացրել և այլն, և այլն։ Երկու բան եմ ուզում ասել սրա հետ կապված։ Առաջինը, եթե կա մարդ, որին մենք չենք դատել, ընդ որում ինձնից սկսած, դուք հնարավորություն ունեք առաջիկա խորհրդարանական ընտրությունների ընթացքում դատելու, ձեր դատա անելու։ Երկրորդը, մենք, երբ որ հեղափոխություն ենք արել, մեր ամենակարևոր խնդիրներից մեկը կարգախոսներից եղել է Հայաստանում արդարություն և արդարադատություն հաստատելը։ Արդարությունը ունի, արդարությունը ընդհանրապես շատ բարդ բան է, ժողովրդում է, թե պարզ է, բայց այն ինչ որ մեկի համար արդար է, մյուսի համար անարդար է։ Բայց արդարադատությունն ու արդարադատությունը ունի մի հատ շատ մեծ անկյունաքարային բանաձև։ Ասում է, ավելի լավ է հանցագործը մնա ազատության մեջ, քան ամեղ մարդը հայտնվի բանտում։ Սա ինչ է կարևոր, որովհետև հանցագործին ոնց է լինի, երբ է լինի հնարավորություն ունես, այսօր չես կարող արում ապացուցել, վաղը կարող ես ապացուցել։ Այսօր աշխարհում գիտեք ինչ ատեղի ունենում, 82-75 թվականներին տեղի ունեցած չբացահայտված հանցագործություններ են բացահայտում և մարդասպանին դատում է, որովհետև այն ժամանակ ԴՆԹ-ը անալիզներ են վերցրել, բայց այն ժամանակ զարգացած չի եղել, որ նույնականացնեն մարդու հետ։ 30-40 տարի հետո ԴՆԹ-ը անալիզը նույնականացնում են, մարդուն գնում են դատում են։ Բայց եթե ամեղ մարդուն մենք բանտ նստացնենք մի տարի, 5 տարի, թե 10 տարի, եթե նույնիսկ վերջում պարզենք, ընդունենք, որ ինքը անմեղ է, ներողություն խնդրենք, ազատ թողենք, էլի իր նկատմամբ անարդարությունը չենք կարա վերացնենք, որովհետև մենք իր ընտանիքին տառապանք պատճառեցինք արդեն, չենք կարող էլ վերացնել։ Եվ ես որպես հետևություն հետևյալն եմ ուզում ասեմ, այսօր Հայաստանի Հանրապետության բանտերում ավելի քիչ մարդ կա, քան երբևէ։ Հայաստանի բանտերում երբեք ավելի քիչ մարդ չի եղել, երբեք։ Եվ երրորդ հանրապետության պատմության մեջ կարծում եմ սովետական միության ժամանակներից։ Սա ի՞նչ է նշանակում։ Սա նշանակում է, որ ճիշտ է, մենք բոլոր հանցագործներին բանտ չենք նստացրել, բայց այսօր Հայաստանում ամեղ մարդիկ բանտում չեն հայտնվում։ Ամեղ մարդիկ բանտում չեն հայտնվում։ Էս է արդարության և արդարադատության ամենակարևոր բանը։ Մեղավորները, եթե մեղավոր են, վաղ թե ուշ նրանք պատասխանատվության կենթարկվեն։ Կարևոր է, որ մենք հիմա ամեղ մարդկանց բանտում չենք պահում, որ հետո չենք կարալու նրանց առաջ պատասխանը տանք։ Եվ այս ամենի բերումով, այս ամեն ինչի բերումով հաջորդ կարևոր և վերջնական ուղերձը, որ եկել են, որ ձեզ տամ, հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետությունում և Արցախում ապագա կա ժողովուրդ, ժողովուրդ ապագա կա, մի հավատացեք, բոլոր նրանց, ովքեր ուզում են ասեն, թե այս երեխաների ապագան խորտակված է, ոչ մեր նահատակները զոհվել են, այո, որ Արցախը կանգում մնա, որ Հայաստանը կանգում մնա, որովհետև ես ձեզ մի բան ասեմ, օրինակ շատ են արսում, ասում են Ադրբեջանը ինչի, բա գերիներին չի վերադարձնում, ես ձեզ մի բան ասեմ, Ադրբեջանը, այո, այդ պատերազմում, Ադրբեջան, Թուրքիա, Պակիստան միասին այդ պատերազմում հաղթել են, բայց այդ պատերազմի արդյունքներից բավարարված չեն իրանք, որովհետև իրանց պետք էր ամբողջ
Լեռնային Ղարաբաղը առնել կոնտրոլի տակ եւ հայաթափել ամբողջությամբ։ Մեր նահատակների արյան գնով այո, Արցախը վիրավորա, բայց կանգունը։ Եվ մեր երեխաների ապագան, այո, շատ մեծ անորոշություններ մտավ, բայց այդ ապագան կանգունը, եւ այդ ապագան ազատա եւ երջանիկ, այդ ապագան հզորը, որտեղ մենք իրար հետ մենք իրավունք չունենք հանձնվել։ Շատ ծանր է եղել ժողովուրդ, շատ ծանր։ Այս վերջին 5 ամիսը մենք ապրել ենք դժոխքում, բայց մենք չենք հանձնվել հանուն ձեզ, եւ դուք էլ չպետք է հանձնվեք հանուն ես երեխեքի։ Եկեք պայմանավորվենք, որ մենք չենք հանձնվելու։ Մենք հանուն ազատ, երջանիկ, հզոր, Հայաստանի պայքարը տանելու ենք մինչև վերջ։ Մենք հանուն այս փոքրիկների ապագայի պայքարելու ենք մինչև վերջ։ Եվ ես համոզված եմ, առաջին հերթին դուք եք դա անելու, դուք ինչ կորոշեք, մենք այդ որոշմանը հնազանդ կենթարկվենք։ Բայց մեզ համար ամենակարևորն էն ա, որ մենք ձեզնից ստացած իշխանությունը մենք կոռուպտ չենք արել, եւ այդ իշխանությունը մենք վերադարձնում ենք ձեզ։ Ոնց որոշեք, այնպես էլ կլինի։ Բայց մի բան պարզ ա, ժողովրդի դեմը խաղ չկա, որևէ մեկը ժողովրդի առաջ չի կարող թպրտալ, եւ ես վերջին 5-6 ամիսները, 5 ամիսները դա ցույց տվին, որովհետև այսպես կոչված ֆսևդոէլիտան որոշել էր, որ ինքը ամենատարբեր ինտրիգների, հեղաշրջման փորձերի միջոցով պետք է Հայաստանում հեղաշրջում անի, բայց դա չստացվեց մենակ մի պատճառով, որովհետև դուք ուժեղ եք, որովհետև դուք հզոր եք, որովհետև դուք ազնիվ եք, եւ անազնիվ խաղեր ոչ տալիս եք, ոչ էլ թույլ եք տալիս ուրիշներին։ Դրա համար ա, որ ես այսքան տարի անընդհատ ու անհոգնել ասում եմ ձեզ բոլորին, սիրում եմ բոլորին, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորի տարած։ Շնորհակալ եմ ձեզ։ Մենք շատ ենք սիրում։ Մենք շատ ենք սիրում։ Մենք շատ ենք սիրում։ Ես էլ, ա գիտեք, ես ձեզ ինչքան շատ եմ սիրում, հա։ Գիտեք ինչքան շատ եմ սիրում ձեզ։ Հաստատ։ Մի բոթ, մի բոթ։ Ես ձեզ բարեկամություն, կանքին եմ։ Շնորհակալ եմ ժողովուրդ ջան, լավ եք։ What's up, Nico? What's up, Nico? What's up, Nico? Thank you, Zetek.